հնդակոծվում ես ուղղակի տեղեկատվությամբ, փորձում ես գտնել գծերը, թելերը, որը որի հետ էր կապված, այսա որ ասեց, ես մեկը խոսեց, գուցե հաստատում էր, գուցե շարունակվում էր, գուցե ինչ որ մի բան ուզում են հասցնել, այ տեսնես ինչ էին ուզում հասցնել, աչի լավ չհասցրեցին, ես դա ուրիշ կերպ կանեի, դա անընդհատ աշխատում է։ Ավելին, եթե դուք իմանաք, հնարավորություն կտեսնեք ինչ հարթակներ են այդտեղ մնացած աշխատանքի, այո, դու ամբողջ օրը դրա մեջ ես, այդ տեղեկատվական հոսքերը անդադար են, այդ 200 պլյուս առցանց կայքերը եւ անթիվ անհամար YouTube channel-ները, Telegram ալիքները, այդ ամեն ինչը այնքան շատ է մեր կյանքում, որ դու մի պահ չհիշես, որ դու մարդ ես ու այդ բլոկը չդնես, եթե դու գնալու տուն զայրույթ դառնա թափվի երեքի վրա ու արդեն հակառակ
Հուսանք։ Ու մենք ենք շնորհակալ։ Մենք ենք շատ շնորհակալ, շատ շնորհակալություն մեզ այսպես հետաքրքիր երկխոսության հրավիրելու համար, որ առիթ եղավ հանդիպելու ձեզ էլ։ Բայց մենք կհանդիպենք անպայման։ Նախորդ ամառվա։